Ուզում եմ շնորհակալություն հայտնել այսօրվա թեմայի ընտրության եւ այս թեմայով լայն քննարկում կազմակերպելու համար եւ նաեւ ողջունել Արցախի հանրային խորհրդի ակտիվ գործունեությունը, հուսանք, որ այդ ակտիվությունը կպահպանվի եւ բազմաթիվ այլ բավականին կարեւոր թեմաներ եւս կդառնան քննարկման առարկա։ Հայաստանում արցախցիների նկատմամբ ատելության խոսքի կամ խտրական վերաբերմունքի դրսևորումներին բախվել ենք հենց առաջին իսկ օրերից։ Խնդիրը նա էր, ես կարծում եմ, որ 23 թվականի Արցախի կորստից հետո հայաստանյան իշխանությունների նպատակն էր ամեն ձևով գտնել մեղավոր այդ ամեն ինչի մեջ եւ մեղադրել մարդկանց Արցախի կորստի հարցում եւ ըստ այդմ էլ իրենց այդ նպատակը հետապնդելու ընթացքում իրենք պետք է թիրախավորեին, գտնեին այն մարդկանց, ում որ պետք է մեղադրեին այդ ամեն ինչի համար։ Եվ դրսևորումներից մեկը հենց դա է, որը միջազգային տերմինաբանությամբ կոչվում է զոհի մեղադրել կամ victim blaming, եւ երկրորդ եւ սա շատ հաճախ է իրարվում, ունեցանք նման դրսևորում, այսինքն Արցախը թողնել փախչելու մեջ մեղադրանք, թե ազգային ժողովի նախագահի կողմից ունեցանք նման մեղադրանք նաեւ վերջին ամենացայտուն օրինակով մետրոյին տեղի ունեցած դեպքը, երբ որ ամբողջությամբ մերկացվեց այդ քաղաքականությունը, պրոպագանդան քարոզչական, որի հետևում բացահայտ տեսանք, թե ով եւ կամ ովքեր են կանգնած, իրականացվում է պետական իշխանությունների կողմից անթափույց կերպով եւ տարածվում է իշխանական մեդիա ռեսուրսներով եւ տարածվում է նաեւ նրանց սպասարկող կեղծ եւ ոչ կեղծ իրական օգտատերերի կողմից։ Երկրորդ, այսպես ասած, նարատիվը կամ պատմումը, որ շատ հաճախ էլի հյուսվում է արցախցիների եւ հիմք է դառնում ատելության խոսքի, դա անշնորհակալության նարատիվն է, որը էլի մենք տեսանք նույն մետրոյին տեղի ունեցած դրվագով մեղադրել անընդհատ արցախցիներին անշնորհակալության մեջ, որ տարիներով հայաստանյան հանրությունը աշխատել է եւ պահել է արցախցիներին, մի կեղծ փչված փուչիկ, որը ցավոք սրտի 30 տարի լավ փչվել է եւ հիմա արդեն պայթում է իր ճանապարհին, այսպես ասած, թիրախավորելով բոլորին։ Տարիներով, այո, մամուլի միջոցով անընդհատ այդ թեզն է զարգացվել, որ Արցախը եւ արցախցիները բեռ են եւ հիմա մենք խաղում ենք նաեւ դրա արդյունքները։ Հիմա առավել եւս նաեւ որովհետեւ պետական մակարդակով է դա իրականացվում, այդ անշնորհակալության պատումը։ Էլի կան բավականին տարածված, մենք ունենք առանձնացրած, դրա շուրջ նաև բավականին աշխատանք կա իրականացված։ Ամենավատն այն է, որ փոխանակ իշխանությունները պայքարեն նման կենցաղային մակարդակի ատելության կամ խտրականության խոսքի նկատմամբ, շատ հաճախ, ոչ թե շատ հաճախ, հիմնականում իրենք են դառնում դա սնուցողը, դա առաջ մղողը, ինչն էլ իր հերթին նաև տարածվում է լայն հասարակության մեջ։ Կարծում եմ մեր քննարկման ընթացքում կարող ենք անդրադառնալ այլ նաև տեսանկյունների այս հարցի շրջանակներով սրանով դեռևս սահմանափակվենք։